Շնորհավորում ենք համայնքի բնակիչներին, թող որ մեր շուրջը միշտ լցվի աշխու ժողովրդին դող, մեր երեխաների կայտար խաղերով ու զվարթի ծավով, ու մեր շուրջը թող միշտ հնչեն ուրախ երգ ու երաժշտությունը։ Ձեզ ուրախ տրամադրություն ենք մաղթում, խնդրում ենք շարժվել դեպի խաղահրապարակ։ Մեր երեխաներին ուրախացնելու են եկել մուլտերոսներն ու պարային ստուդիայի սաները, հրավիրում ենք նաև ֆուշետի հյուրասիրության, հիշեցնել, որ Գորիսի ամեն կապիտանը բոլորին հրավիրում է։